νερό γελάς, γκολέκα. Հիսուն էրկուսին, ասում եմ 52-ին, նվերներն ինչ եղան, ասում եմ նվերներն ինչ եղան, հա? Հսում ես? Գոմերից ես կողմ են գալիս, գոմերից, էրկու խումբա, լսում ես? Մի հատ էլ տանք, հա, լսեցիր, ասում եմ գոմերից ես կողմ են գալիս, ո՞նց ընդունեցիր. Զենհանի! Շուտրեք, ախոխեք, շուտրեք! Արման, պատրոն! Դի կարող է տոլմա եմ պատատում, բիձեք! Որ երգար խոսաս, իսկականից կարգ եմ տոլմա պտտելու, հորքը կյամա! Վերազի կնեկը խախաչի պերի, հատրոն, Ձմեր պապի, հպես ձմեր պապիտ ես եմ, նվերը դու եզնից։ Հան մի հատ պեպես տանամ կեզնից։ Բողլում չկա։ Հողոր տենցը տետետ յուղի ականջները թագի։ Սոպրես այդ ենք, ապրես։ Տետես տանամ ապրես։ Չուրկացենք ստոնց իստակ սահունակ եղներ։ Ես դրան չեմ տպել ասում եմ։ Արա, դե ինչ ունում ա Վիգեն, հա Վիգեն, Վիգենը կեզ ինչ արել ախը։ Չէ, Սակո, ատենց էլ ասա, Սակո, ես տուն չեմ, չէ, հալավ ասա թո զանգի է։ Տունը իմ համար հյուրանոցա։ Չէ, չէ, կամել եմ պապա ենգերը ոնց էր ասում, հույրանոց։ Հելա մի ռոպե սպասիմա, մի ռոպե, մի ռոպե։ Դուրս եկեք այստեղից։ Արագություն, արագություն, արագություն։ Դուք ինչ չեք հասկանում, ես երեկ չեմ խոսում։ Ձերդ ես ընկերություն չեմ ասում։ Գորտի աչքերով մետան վեճ չեմ ասում։ Նեղանում եմ ես ձերդ, հա։ Մոսկվայա փախե, արա բա մի վաղ տախբերությունից էլ խոսում, հա։ Մամա, իմ իրավաբանականը ինչ կապ ունի։
Հա թող հանեն, հա, կնստեմ ուզը հոնգուր հոնգուր լաց կլինեմ, հա։ Կասեմ լավ էլի դա ձեր քո սովորածած, ախր ես մանկապարտեզ ում եմ սովորել, մի սովորածա էլի։ Ինչ եմ ցինիկ։ Լավ, լավ մամ, հա։ Ուշ կգամ, հա։ Այս հորդ գործից հանել է։ Վիգ։ Ճիշտ ասա, ես խուշնով եմ։ Գժվել ես արա։ Էսի շուշոյի մամանա հոր հետ։ Բամ։ Ինչից ամեր է։ Չգիտեմ, շուտ է եղել։ Հիմա հերը մի հատ թազա նանարի հետ ա։ Պսակվել ա, էս մի տարի Ալժիրում են։ Թարգմանի չեն, ինչ են։ Վիգեն, խմելու բան, կոկորդ ես, Վիգեն, խմելու բան բերեմ, մարմանջան, հեսա բերեմ։ Չէ, չէ, նարային ասա թող բերի։ Այո, նարա, նարկա, նարուլիկ, խմիչք, երկրորդ կուպե, բա բիստրմու, շուտա, բիստրմու։ Վլիսուրա ձիլս յոլեշկա, արյա դնցնեյու պեն, իպեն։ Պապայի գործից հանել են։ Վայ, նարա, նարա։ Ես ասում էին հին յակուտները, վաղոսա մի բաժակ բան չեն խմել։ Խրիմ, Սոչի, Ադելեր, դես բան էր, լավ էր, չէ լանա, լավ էր, չէ, բայց չէ իմա, աղվերա, հետ դրանից վերա։ Ապեմ, ստել Սոչի կամ։ Հատնես լավ Սոչի ունեմ։ Շուրջան, Ջիմ Մորիսը էլի։ Արման ջան, ուղղակի շուշայս մագնիտոֆոնը մոմով չի աշխատի։ Մեզ մոմով չի աշխատի։ Ես էլ հաստատ հերս ա։ Դեն ասում ա։ Պապա։ Արդեն։ Ինչ էր ուզում ինձնից։ Երեխեքի ծանտած։ Մարին ձեզ։ Երեխեք ծանտած եք, քուրս ա Մարին։ Մարի ջան, ինքը յոգա։ Որ մեր դասարանի Աննան զանգի, ես Լիզայից տանն եմ։ Հա։ Արման, ուր եք շտապում։ Գերմաներենի պարապմունքի եմ։
ձեր գերմանները չփախավ, եկեք հայերեն խոսենք, հա? Խոսենք։ Նստեք։ Վայշուշ, ես կոքուրն ա, չէ? Հա, նա չէ։ Ինչ մրութ ա, մրութ ա, չէ, երեխեք։ Նարա, իր անունը մրութ չի, իր անունը Մարիա։ Յո, իմանանք, իմանանք։ Արի, նոր ժնը, զգուշ մենակ չեն գնեմ, այս ենց լավը։ Դիկ։ Հա, մի րոպե։ Նորո ջան, դու բաժակ եմ բեր, բաժակ։ Մարի ջան։ Շնորհակալություն, ինձ լիմոնադ։ Վիգ, լիմոնադ։ Որտենց հատ ու լիմոնադն էլ ինքը լցնի, ես չեմ լցնի։ Վիգեն։ Հա։ Մարի ջան, մի բան ուտեի։ Ես կլցեմ։ Դու լցրեցիր շատ։ Ոչ, ես եմ ղեկավար։ Էլ չեմ անի։ Շուշ, ես արդեն գնամ։ Ուշ կլինի, այնտեղ էլ կմնամ։ Ինձ կներեք։ Բայ բայ, ստես ջուն գոտի նախ։ Մարի։ Շուշ։ Բայց ես դու մութ է, ես… Ոչինչ ես սովոր եմ։ Չէ, դուք ինչ ճիշտ չհասկացաք, ես ուղղակի ուզում էի ասել… Ես քեզ ուղղակի ուզում եմ գնալ։ Արման… Մեկ անգամ եւս, Մարի։ Դուք ինչ չեք հասկանում, ես… Ինձ թվում է դուք էլ… Ես ում չեմ հասկանում։ Ձեզ, ինքներդ ձեզ չեք հասկանում։ Ինչ գիտեք։ Ինչ գիտեմ։ Գիտեմ մի քիչ գերմաներեն։ Բայ հիմա ինչ անենք։ Հիմա, հիմա երևի թե ինձ ուղեկցեք, մութ է, չէ, աստիճանների վրա սև տևերը սպասում են, իսկ նրանք դուք վախենում են, չէ։ Արման ջան, միջև ներքև, միջացրու, ինքը կգնա։ Հա, Շուշան ջան, ինչ որ պետք է կանեմ, Շուշան։ Արման, հասկացար, չէ, ինքը շատ նոր երեխա է։ Շուշան։ Արման ջան, գնանք։ Մենակ թետ լիմոնադիս չհյուրասիրես, Արամյան։ Գիտեք հիմա ինչ եմ մտածում։ Երևի ուզում եք մեկ անգամ եվս ձեր անունն ասել։ Մտածում եմ, ուր եք գնում։ Լիզայի տուն, մորաքրոջս։ Արման։ Երորդ անգամ Մարի։ Ես ձեզ ուղեկցում եմ։ Երկաթյա տրավամանություն ունեք։ Դպրոցը հինգերով եմ ավարտել։ Նաև բարձրահասակ եք։ Դե։ Ձեզ ուրա պետք ասենք, ցավը տանեմ։ Չէ, լավ անալ ջան, ես ուրիշ հարցավ։ Ոնց կես ձեռը տալի աղբյուրս։ Ուրիշ հարց։ Ինկերս էր, վատ տղա չի։ Մանավան տանոնը։ Դե… Արման, ես դուք ինչ գրականություն եք կարդում։ Հայ։ Թե կուս։ Սամվելը, շատ եմ սիրում։ Ինչու հատկապես ամ։ Որովհետև դա քրեական ամենազիլ պատմությունն է, հայրիկին մայրիկին շրխ-թրխ, հոտված է հերոսություն։ Իսկ եթե լուրջ։ Իսկ եթե լուրջ, հայ գրողներից Մարկեսը, ուղակի հայրեն մի քիչ լավ չի գրում։ Իսկ դուք ինչ եք սիրում։ Ես գերմաներեն եմ սիրում, բայց իմ ուզած բարարանը չեմ գտնում։ Մի րոպե, եթե մարդիկ գրել են, ուրեմն տպած էլ կլինեն, չէ։ Եթե տպել են, ուրեմն աշխարհում գոնե մեկ հատ պետք է լինի, ճիշտ է։ Չէ, դուք իսկապես լավ իրավաբան եք։ Մի րոպե, մի րոպե, եթե աշխարհում թեկուզ մի հատ լինի այդ բարարանից, ուրեմն քոն ձերն է։ Գրիչ։ Այստեղ գրեք։ Մարի, իսկ ինձ գերմաներեն կսովորեցնեք։ Անպայման։ Երբ։ Երբ ինքս սովորեմ։ Հասանք, վերջ։ Մարի, ամենաքիչը երեք օրից բարարանը… Աշխարհի միակ բարարանը։ Որ այս էլի դիակ բերին։ Բայց ես ման դեմ արա։
Եվ մի հատ նայ վրանում տեղ կա։ Բայց ի՞նչ։ Այս կոնտուզիա է ասմի փոքր։ Տվեք մի հատ նայ։ Ուիդի նիմիշ այդ այ պասմատը։ Բայց ի՞նչ կոշկա կնաց։ Հասմի քուրպե։ Արման լավելի հորը սարեմ։ Մի խանգարի ասում եմ քեզ։ Խորը շնչի ապեր։ Արման։ Հանգիստ խորը շնչի, նայ ինձ վրա։ Խորը շնչի։ Աթա։ Աթա գրանա։ Չկա։ Արման ջան, նանջել եք, ծև չկա լապ ջան։ Այստեղ եք ընդեղ գիծը կպայ։ Հանգիստ, մի խանգարի ապեր։ Վիրավունեն ինչ կենեն, քասնիկ տղեկին։ Բժիշկ ցավը տանեմ, բրգե։ Բժիշկ, գորիսում եք եզի պես մի ադամ լավ հերոսրատ կենի, չէ՞։ Բժիշկ ցավը տանեմ։ Շատ մի խոս ապեր, գործը զբաղվի։ Բռնեք տղեկ։ Աթա։ Ցուց ոտը։ Ոտը զգուշ, տղեկ, ոտը զգուշ, հիպոկրատա, արեք, տղեկ, արման, դիմացի շիտ սեք անտուզյայ, աթո գրանատա մի ոտ չիկը, արա, արեք, տղեկ, արման, աթո, աթո, արման, դիմացի, արանք, վրան, դավայ, դավայ, դիմացի ուկի, բիստրը, արման, արա, վրենց, արեք, Այնտեղեն ուրա։ Արման, չէ դիմացի։ Տեղեք ճան, դիմացի։ Աթո։ Սա Արման ջան, լսում ես ինձ։ Տեսնում ես ինձ։ Բրավո, բրավո։ Հավոշում բան չի եղել, հանգիստ պարկի գումար, լրիվ նորմալ է։ Բացինք են հանի։ Ասկովիչներ, ռանենի պրավոյ գոլինի։ Զաչոտնիկս չես տեսե։ Դեկանը տա մերել, գիտես։ Հա, գիտեմ, թա համանը չեմ գնալ, այնա թրաշ եմ, պա հետ իրան հերիքը։ Հա, պա փելը լսի։ Հիմա այդ բարարանը ճարում ես, թե չէ։ Իմ ճարելու ժամանակներն անցան։ Եղուն գունես գլուխդ քորի։ Տենց։ Հարց չկա։ Մարդ կա տղա ունի, մարդ էլ կա քեզ ունի։ Ես մարդկային ծնուն չեմ, քեզ կոմպլիմենտ մի արա։ Լավ էլի Գևորգ, հանգստացիր, բավուր կպներ։ Չես հասկանում, որ վիրավորում ես դրանով։ Ամուսնյա գիտ ասա, կոմունիստներ։ Առավոտիցը ծանում տսկնեշեինք, ասպես եղավ, ողորմածիկ պաբս մեմ մարխոշ խոսկմ ուներ, կսեր, մեծ քիտն է պանին պետ չէ, գլխիտ կյալակ կպեր է։ Այս ուտիպը կտարվի։ Ապ ճան, արի վերկերս չեն ջեն ենք, կոյ կես տամ կեզի։ Ջան, եկել եք հիվանդներ տանեք, տներ ու պահեք, գիտեք, հիվանդների քանակը շատ է։ Մեր տարի քնելու տեղ էլ կա, ուտելու բան էլ կա։ Գիտակ մերքը սոված կլինի։ Ինչ պիտի անենք, դե ուշ չեմ անում։ Հիմա ես մեզ մեկ ուրիշ։ Դոկտոր ջան, ահա շատ են քեր եղածած, այդ դեպի թե են կծեվ, եկել, ոչ մի նելակ են։ Տաջան, տաջան, մի նեղվի, մի նեղվի, ես կգամ։ Ես քեզ մալադիստացա։ Ո՞ց ավտամ։ Մերն եմ սկսենք, այնպես որ վիրավորները շատ կան, հանգիստ անողնա ցեզ։ Հիմա ես եմ, հա։ Հետ այդ գործ կամ հատ ապեր։ Չէ, այդ ցավտան եմ, ով պետք է բան ասի, չէ։ Հիմա ոչ ոք ոչ մեկի ասելու բան չունի, ապեր։ Հա, լսի։ Ապեր։ Մենակ չխնդաս, բայց բարարանա պետք։ Բարաբան չէ։ Գիրկ, գիրկ, բարարան։ Չէ, արա վառելու համար չէ, կարդալու։ Հա, հա։ Այդ աղջիկը համար է, այն որ տեսար հետս, հա։ Շատ շտապ է պետք ապեր։
Չէ, հերս չի կարա ճարի։ Դու հետ ասա, հիմա ճարում ես, թե չէ։ Գերմաներեն բարարանը։ Հույսս դու ես, նալ։ Ժամկետս 3 օրա։ Եղավ, նալ ջան։ Ա, դեմք եմ, բա ինչ եմ, հա։ Եղավ, ապես, հա։ Թթուն լավն ա, բայց։ Տվես ա։ Ես հավերն եմ, ես ծուվ ես պեր։ Հակիրի բա։ Չէ տատ։ Սրևանի գիտնականները յանի չէ կարողանում Լազարային զենքով մեր տղորսը քյոմագին են, հա։ Կան են էլի պապի։ Կեր բա, ասկր ծավոտ տանում, կեր։ Այ մի պապ թակավորին էր, հա, դրանց, Պապ թակավորը դու ես, թակավոր պապ ես։ Հատխամանքի հալ, մինչև ես որ լողուշկի չեմ գալի։ Քիչ խմե, դեբիլ։ Ա, դե տենց էլ ավելի, օ, ես էլ գամ, ես որ ինչ։ Վիգեն, աղջիկ տենալու չեն գնում, բարարաներ պետք բերել ենք, դպրոցական հերեխայ է, հարի։ Ա, բայց տուն նա։ Շուշոն ասեց, հա։ Արա, բա, ծաղիկ, բան։ Վիգեն, ինքը ինձնից ծաղիկ չի ուզե, բարարան ա ուզե, Վիգեն։ Լավ, գիտես։ Ոնց որ դեբիլ են ասա։ Ա, բայց ես չգիտեմ, քիչ խմի, քիչ խմի։ Լավ։ Ինչ եմ ասում, բացի խմելուց ինչ։ Խնդրում եմ, էլ մի զանգեր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հայ, բարև ձեզ, մտեք։ Վայ, շատ շատ շնորհակալություն, չեք պատկերացնում, ինչքան մեծ բան եք արել։ Արի, ովա։ Մենք ենք, մենք ենք։ Պրիվետ, երեխեք։ Պրիվետ։ Ես ինչ առիթա։ Այ, Արման, Արման։ Շուշա, Շուշա։ Շուշ։ Ներեցեք։ Ես խալաթատ մադեին ալժիր։ Հերը դա ուղարկե։ Չէ, made in Kerry from Moscow։ Ես ձեզ չեմ ճանաչում եւ չեմ էլ ուզում ճանաչել։ Գնացինք։ Երեխեք, ես գնացի։ Շուշ, գործում եմ։ Քերոտ կասես իմ կոմից սերդեշնի պրիվետ, միասենս խալաթել թողի։ Հասկացա։ Գնա, գնա։ Հա։ Շատ շնորհակալություն։ Խնդիր չի։ Ես գնացի։ Գործում եմ, Շուշ ջան։ Լավ։ Լավ, գոնե Շուշուից կոնկրետ դպրոցը չշտեիր։
Դիք հաստատ էսա։ Ինչ գիտես։ Որտեղ տանը մոտ է։ Չէ, դու հաստատ Արիստոտելն ես ապը։ Լոգիկատ էլ էլ դու սուս։ Որ հիմա իշնի ինչ ես ասելու։ Լսի լվիկ։ Եթե տղեք եկել են, էլի կգան, չէ։ Հեսա, զանգի վաղթնա։ Ապե հերս միատ ընես լավ պալատկա ունի, չէ թանդերը։ Հեկա մի քանի սուտկաս թե ենքլը։ Կարոս գնաս։ Ապե, դու դեբիլ ես։ Հիմա վայթե հա։ Սրանք են դիկ։ Սող հեջ, բայց մերսը գժվությունը չէ։ Վեսիլ է, Մարի հեռախոսով խոսալուց ինչ ասկացար։ Կարող էր անց մեջ ինչ-որ լուրջ բան կա։ Ապե, դու սիրահարված պինգվին ես, ջայլամի կուզովով։ Ջայլամի ոտով խփածը գիտես, Վիգեն։ Մի հատ աղջիկը հեռախոսի խոսելով դպրոցական դետեկտիվ է սարքում։ Լրիվյանը տարել արա։ Լավ, ինչ ենք անում հիմա։ Բարև, Արման։ Բարև։ Բարև ձեզ։ Վիգեն։ Մեր դպրոցում երևի գործ ունեք, հա։ Հա, Վիգենի մորաքույրը ձեզ մոտ աշխարհագրության դասատու է, դրա համար եկել էինք։ Բայց մեր աշխարհագրության դասատուն տղամարդ է։ Ասում եմ աշխարհագրություն, երկրաչափություն, չէ՞, Վիգ, երկրաչափության։ Վայ, ընկեր Ղազարյանը։ Այդ ընկեր Ղազարյանն էլ երևի մահացել է, չէ՞։ Տղաներ, ձեզ լավ չեմ հասկանում։ Օպուշկատակ ստացվեց Մարի։ Ուղղակի անցնում էինք։ Դասերդ լավ են։ Դասեր ես լավ են։ Մի բան հարցնեմ, Մարի։ Ահա։ Այս տղերք ովքեր են։ Այսինքն ինչ իմաստով։ Ուղիղ իմաստով այս տղերքը ովքեր են։ Շուշանը, հա։ Շուշանը, հա, այս տղեն քեզ նեղացնում, հա։ Ապեր, քեզ մի րոպե ով կարելի, հա։ Կարելի է։ Այս աղջիկը քո ինչն է։ Տղի, ստեյ թաղայինն ես։ Կաշիտոնով սկսալ, բրատ, լուրջ բան եմ հարցնում։ Մարին իմ կուրսի աղջկա քուրն է, դրա համար եմ եկել։ Դու ով ես։ Հետ ուրիշ ապե, ես քո հետ լուրջ բան ունեմ խոսալու, բայց հիմա չէ։ Ինչի՞։ Հիմա լուրջ չես, ուռած ես։ Ապե, ես էլ կուրսեցիներ ունեմ, քուր ունեմ, ջոգում եմ էլի, բայց սիրուն բան չես անում։ Լսի ապեր, այս աղջիկը չի ուզում, որ էլ ստեգաս։ Ու էլ չզանգես, լսում ես քեզ ինչ եմ ասում։ Այ, այդ արդեն քո գործը չի։ Ուզում ա, չի ուզում։ Դու ստե ով ես բաբշե։ Հա՞։ Չի ուզում, ով չի ուզում։ Դու այստեղ ուզողն էլ, չուզողն էլ ես եմ, այ թուլա։ Դու այդ չուժոյ պախմել։ Ու ես քուքի գոշմերը։ Արա լսի, ապա ջան, այդ մեջը թավակի։ Ոստի դավակ։ Մի հատ էսս խոսակցում ծավտեմ, ուրիշ բան կլի ստե արդեն։ Դավայ ստի։ Բրծով ախպեր հասկացա։ Դավայ եք դիտարա։ Իսկ ես ու չբրծավարա։ Տեղը չվերիք, ինքը դեպուտատ Մուրադյանի տղեն է, արա։ Այ դեպուտատիկն է, դավայ լե, դստի դավայ սկսել է։ Դավայ լե։ Արի քեզ տուն ենք տանում։ Ինչ գործ ունես այս բոսյակին հետ, արի քեզ տուն ենք տանում, ասում եմ։ Ինչ ուզում ինձանից, ինչու խփեցիր այդ տղային։ Դավարեցի։ Դու աննորմալ ես, չգաս երբեք էստեղ։ Ես գնում եմ։ Յանը ի՞նչ։ Բան չհասկացավ։ Ես էլ։
ինչ ա եղել։ Պասպորտը։ Էй, ախպենես։ Մի անգամ միների վրա պայթել եմ, ախպեր։ Այ հենց են, մոստը չի ասաց, ախպեր։ Մի հատ ընենց բոսեր, էս շիպես մեջով անցա, ու հետևի ագերով գգըմ, տրազից մնացի մենակ ես։ Դեմը։ Հա, էն պազար թվին էլի գալու ենց թե, ախպեր։ Են եկեղեցի կողը, մի հատ թումիր եմ սարկելու, կողմով կպահեմ, ախպեր, կնի կարնեմ կպահեմ, մեղու կարնեմ կպահեմ, էրեխա, մերեխա, թե չի անդա կարնա շատ, մի բան մտածեմ, ախպեր, մյուս օրը հելնում ա դեմս։ Բաբու, հուր ես քյապ։ Սու տարա, շտապը։ Արի, տաճար, արի։ Ուբա։ Բաբո, ես ծակված չեմ, խոխեր կել չունեմ, մի հազար անգամ ասել եմ, գիտես? Մատաղանի մի չապը տալ, էդ կան ուշ ուշ ուսկյամ։ Հայ Վարդուշ տատի, այդ բաբո, բաբո, ամեն ինչ պտի իմանա, չէ, ոնց որ ջայլված ժուրնալիստ կա եղել։ Մեր գյուղում տիպիներ չկա, է, կողով գթում, հորդն պահում, բայց տիպիները կա ուշ մեր գյուղում։ Ախպեր, ոնց անցնեմ բռնցնում ա, թե էս յանք շի, էն յանք շի, սա բռնտով մեկ հացա բաժանում, լվաց կանում, հա լավ անում, բան չունեմ ասելու, բայց իմ բենզինի աշպին ախպեր։ Բայ, ես կուվանա հողը տակը մատաղնիմ, կկայիս իստանիս խաշնադաշտի ախպերի մոտ։ Իսուս կես Քրիստոս, խաշնադաշտի ախպուրը, ես 50 անգամա ձերը ձերը անձ է, ես 5 օրան դե բոյա։ Այդ Գյուրզա երկուսի հետևում, չի։ Բայ ինչ ախպեր, ուղիղ թուրքի բերան։ Դե քշի, քշի մատաղնի։ Ասում քշի։ Քշի, քշի։ Տատի, ատբոյ տու, զանգող կա, զանգող։ Ատբոյ, ատբոյ։ Վլադ ինքն է, վաղտ կթար կպցնի նորը։ Մի անգամ ինչ խփես, թող անցնի նոր։ Մարդա գալ, շուտ ապար։ Վասիվ չէ, սովիտաշեն։
Չեր մեզ կհերիքի։ Տեխի, հա։ Դետ որնա։ Չի գիզեմ։ Բեխին որնա։ Բեխին, բեխին լավ վարումա։ Բոխին, հա, բոխին լավ վարում։ Անցև գուկա, ծույն գուկա, դեր-դեր բաբանդուն գուկա։ Ինչպես ես։ Լավ եմ, ցավը տանեմ, դու ո՞նց ես։ Ես լավ եմ։ Հա։ Նորմալ է, հա, նորմալ։ Դու բաս մի քնի, կմրսես։ Վիրավոր երթա դոկտորի հետ կվերաթարա։ Հա, աթո, այս տղեկին տար։ Լավ ես արել, որ եկել ես, բայց ինձ վիրավորներ պետք չեն։ Ես կամավոր եմ։ Դու կամավոր չես, դու կամակոր ես։ Մտքովս մի հատ բան անցավ։ Հետենց անենք։ Հա։ Հաշես, մոխանատ գորձը,
բայց դու իմ աղբերն ես ցավը տանում։ Ցնգո։ Սա ցնգունգը։ Պրիշիս մի ժամացույց բեր այն ֆիրմայից։ Արմանի հետ գետաս։ Չնալ, պետք է ես իմ հաշիվնա։ Ասի ցնգոն հետդ կգա։ Համեկել է գործը անելուց հետո իր Վախտեսյանները չերևաց։ Մեջ կես մի լուս կտար